2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում ոչ բռնի խաղաղ գործողություններով ուղեկցված ցույցերը, քաղաքացիական անհնազանդության զանգվածային դրսևորումները հանգեցրին Թավշյա հեղափոխության։ Նոր ձևավորված կառավարության առջև դրվեցին հետևյալ առաջնային նպատակները՝ վերացնել 30 տարի երկիրը կեղեքած կոռուպցիան, հովանավորչությունը, առողջ մրցակցությունը բացառող մենաշնորհները, երկրում ստեղծել իրավունքի գերակայության մթնոլորտ եւ հաստատել իրական ժողովրդավարություն, ունենալ անհրաժեշտ քաղաքական կամք ու փոխել մարդկանց մտածելակերպը, ապահովել տարածքային համաչափ զարգացում։ Նախորդող 3 տարիների ընթացքում հանրապետությունում մեծ թափով իրականացվել են աննախադեպ լայնածավալ քաղաքաշինական եւ ճանապարհաշինական աշխատանքներ, փոխվել եւ արդիականացվել են համայնքային ենթակառուցվածքները, պետության, համայնքների եւ միջազգային դոնոր կազմակերպությունների ֆինանսավորումների արդյունքում կյանքի են կոչվել կենսական նշանակություն ունեցող բազմաթիվ ծրագրեր, այդ թվում արդյունաբերության, գյուղատնտեսության, զբոսաշրջության եւ այլ ոլորտներում։ Կառավարության կարևոր ձեռքբերումներից էր տարբեր ոլորտների աշխատողների աշխատավարձերը բարձրացնելու ուղղությամբ իրականացված գործուն քայլերը, գործընթաց, որը չէր իրականացվել ավելի քան 10 տարի։ Մասնավորապես, միջին անվանական աշխատավարձը հանրապետությունում ավելացել է 5.8%-ով։ 2019 թվականի հունիսի 1-ից զինված ուժերի զինծառայողների ամսական վարձատրությունը կախված ծառայության վայրից եւ պայմաններից բարձրացել է մինչեւ 30%-ով։ Սեպտեմբերի 1-ից հանրակրթական դպրոցների 38,000 ուսուցիչների, բուհերի 2,600 դասախոսների, առաջին օղակի 10,000 բուժաշխատողների աշխատավարձերը բարձրացել են 10-ից 30%-ով։ Հոկտեմբերի 1-ից փրկարար ծառայության սպայական անձնակազմի եւ կրտսեր խմբի աշխատավարձը բարձրացել է մինչեւ 52%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից քրեակատարողական ծառայողների աշխատավարձը բարձրացել է 30%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից բարձրացել եւ սահմանվել է 68,000 դրամ։ Հունվարի 1-ից կառավարությունը բարձրացրել է ավելի քան 64,000 նպաստառուների նպաստների, 3,307 զինվորական կենսաթոշակառուների կենսաթոշակների չափերը, նվազագույնը սահմանելով 25,500 դրամ։ Բարձրացվել է նաեւ 21,785 աշխատանքային եւ 7,583 երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստացողների կենսաթոշակները, նվազագույն շեմը 25,000 դրամ։ Տարեվերջին կբարձրանա այն ուսուցիչների աշխատավարձը, որոնք մասնակցել են կամավոր ատեստավորմանն ու լավ արդյունք գրանցել։ Հավելավճարի չափը կախված կլինի հավաքած միավորներից։ Աշխատավարձը կարող է բարձրանալ մինչև 50%։ Բարձրացվել է նաև գիտաշխատողների միջին աշխատավարձերի սանդղակը։ 2010 թվականից ի վեր գիտաշխատողների բազային աշխատավարձերի ֆոնդի վերանայում տեղի չէր ունեցել։ Բարձրացվում է նաև ոստիկանության աշխատակիցների աշխատավարձերը։ Ոստիկանների աշխատավարձի բարձրացումը կնպաստի նաև համակարգում կոռուպցիոն ռիսկերի նվազմանը։ Մենք ավելի քան 1.100.000 մարդու կամ աշխատավարձը, կամ նպաստը, կամ թոշակը ավելացրել ենք, ընդ որում պարտադիր չի, որ դա լինի բյուջեի ուղղակի ֆինանսավորման, ուզում եմ հիշեցնել, որ համահարթ եկամտային հարկի սահմանման հունվարի 1-ից բարձրացել են 100 հազարավոր մարդկանց աշխատավարձը։ 2018-ից 2020 թվականներին ինչպես ողջ հանրապետությունը, այնպես էլ Լոռու մարզը վերածվել էր մեծ շինհրապարակի։ Մարզում աշխատանքներն իրականացվել են 2017-2025 թվականների մարզի զարգացման ռազմավարության շրջանակներում, նպատակ սահմանելով ունենալ բազմաճյուղ զարգացող արդյունաբերություն, արդիականացված գյուղատնտեսություն եւ զարգացած զբոսաշրջություն, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեկնարկեց համայնքների տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների վերականգնմանն ուղղված պետական աջակցության ծրագիրը։ Լոռու մարզից տարվա ընթացքում մշակվել եւ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը ներկայացվել 27 ծրագրային հայտ։ 2019 թվականին սուբվենցիոն ծրագրերի թիվը դարձավ 56։ Ծրագրերը կյանքի կոչվեցին 24 համայնքներում։ Իրականացվեցին ճանապարհաշինական, խմելու ջրագծերի կառուցման, մանկապարտեզների, համայնքային կարևորություն ունեցող շենքշինությունների վերանորոգման, լուսավորության անցկացման աշխատանքներ։ Համայնքները ձեռք բերեցին գյուղգործիքներ, հակակարգտային կայաններ, բազմաբնակարան բնակելի շենքերը, ֆոտովոլտային կայաններ։ Վանաձորում վերանորոգվեց Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանը, ինչպես նաև սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում մարզկենտրոնի Հայքի հրապարակում տեղադրվեցին վերջին սերնդի գերժամանակակից երկհող բարող լուսային եւ քրակային էֆեկտներով շատրվաններ։ 2020 թվականին Լոռու մարզում սուբվենցիոն ծրագրերի թիվը նախորդ տարվա համեմատությամբ ավելացավ գրեթե 2 անգամ։ Մարզի 40 համայնքներում նախատեսված էր թվով 97 ծրագիր, ընդհանուր մոտ
3 միլիարդ 774 միլիոն դրամ, որից պետական բյուջեից հատկացվել է 2 միլիարդ 50 միլիոն դրամ։ Ծրագրերի ոլորտային ընդգրկումները կրկին առաջնային նշանակության հարցերն էին։ Ի հավելում նախորդ տարվա ոլորտների 2020 թվականին իրականացվեցին նաև թվով 25 ասֆալտապատման ծրագրեր մարզի 22 համայնքներում, հասարակական շենքերի, համայնքային կենտրոնների, մշակույթի տների, հանդիսությունների սրահների եւ մարզադպրոցների կառուցման եւ հիմնանորոգման աշխատանքներ եւ այլ ծրագրեր։ Այս տարվա սուբվենցիոն ծրագրերի քանակը եւ ներդրման ծավալները գերազանցում են նախորդ 3 տարիներին։ Նախատեսվում է 39 համայնքներում իրականացնել թվով 121 ծրագիր, ընդհանուր մոտ 5 միլիարդ 125 միլիոն դրամ արժեքով։ 2018 թվականից 2020 թվականներին Լոռու մարզում քաղաքաշինության, տրանսպորտի եւ ճանապարհաշինության, բնակարանային եւ ենթակառուցվածքների ոլորտում իրականացվել են ավելի քան 41 միլիարդ դրամի շինարարական աշխատանքներ։ Այդ թվում պետական բյուջեի, քաղաքաշինության պետական կոմիտեի, մշակույթի նախարարության, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, Լոռու մարզպետարանի սուբվենցիոն ծրագրերով, Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի եւ այլ ֆինանսական միջոցներով։ Քաղաքաշինության ոլորտում իրականացված առավել խոշոր ծրագրերն են Վանաձորի թիվ 18, թիվ 7, Ստեփանավանի թիվ 3 դպրոցների, Վանաձորի գյուղատնտեսական պետական քոլեջի, Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի կառուցման եւ վերակառուցման, Ալավերդի եւ Սպիտակ քաղաքներում նոր մանկապարտեզների շենքերի, Մեծ Պարնի գյուղի մանկապարտեզի շենքի կառուցման ծրագրերը, Վանաձորի Ռաֆու անվան թիվ 19 հիմնական դպրոցի 1 մասնաշենքի վերակառուցման, Վանաձորի թիվ 7 դպրոցի Վերգետնյա անցումի կառուցման, թիվ 11 մանկապարտեզի 2-րդ մասնաշենքի վերակառուցման ծրագրերը։ Լոռու մարզի Աղետի Գոտու գյուղական բնակավայրերում բնակապահովման ծրագիրը տևական դադարից հետո նոր թափ է ստացել միայն սկսած 2018 թվականի վերջից։ Լոռու մարզի գյուղական բնակավայրերում ապրող երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած 152 ընտանիք մինչ այս տարվա նոյեմբեր ամիս բնակելի տուն կունենա։ Տների կառուցման համար կառավարությունը դեռ 2020 թվականին մարզին հատկացրեց 1 միլիարդ 868 միլիոն դրամ։ Այս պահին 6 տան շինարարական աշխատանքները ամբողջությամբ ավարտված են։ 146 տան շինարարությունը դեռևս ընթացքի մեջ է, շահագործման կհանձնվեն առաջիկայում։ Իրականացվում է նաև Վանաձորի Սանկտ Պետերբուրգ թաղամասի տնակային ավանի բնակիչներին քարե կացարաններով ապահովելու ծրագիր։ Այստեղ ապրող 16 ընտանիք բնակարան կունենա առաջիկա 5 տարիների ընթացքում։ Ծրագիրն իրականացվում է Արկ բարեգործական հիմնադրամի, Ֆուլլեր տնաշինական կենտրոնի եւ Լոռու մարզպետարանի համագործակցությամբ։ Կնքված համաձայնագրի շրջանակներում 16 ընտանիքի համար կառուցվող բնակարանների շինարարությունը ավարտին հասցնելու համար կներդրվի ընդհանուր շուրջ 220 միլիոն դրամ։ Բնակարանի արժեքից 5 միլիոն դրամը շահառուներին կտրամադրվի անհատույց, իսկ գումարի մնացած մասը կվերադարձնեն անտոկոս փոխառության կարգով բնակարանամուտից հետո 10-ից 15 տարվա ընթացքում։ Ճանապարհաշինություն 2018-ից 2020 թվականներին Լոռու մարզում իրականացվել են 23.6 միլիարդ դրամի ճանապարհաշինական աշխատանքներ, որից 8.9 միլիարդ դրամը պետական բյուջեի ֆինանսավորմամբ, 14.7 միլիարդ դրամ ասիական զարգացման եւ եվրոպական ներդրումային բանկերի ֆինանսավորմամբ եւ պետական համաֆինանսավորմամբ։ Առավել խոշոր ծրագրերն են M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքներ։ Առաջին եւ երկրորդ փուլով իրականացված աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է 13.1 միլիարդ դրամ։ Առաջին փուլը ավարտվել է 2018 թվականին։ Երկրորդ փուլով նախատեսված աշխատանքները ընթացքի մեջ են։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պատվիրակությամբ իրականացված ծրագրերն են։ M3 Թուրքիայի սահման Մարգարա-Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական նշանակության ճանապարհի հիմնանորոգում։ Իրականացված աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է 1.7 միլիարդ դրամ։ M7 M3 Սպիտակ Գյումրի Վրաստանի սահման միջպետական նշանակության ճանապարհի հիմնանորոգում։ Իրականացված աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է 1.1 միլիարդ դրամ։ M8 Վանաձոր Դիլիջան միջպետական նշանակության ճանապարհի հիմնանորոգում։ Իրականացված աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է 1.2 միլիարդ դրամ։ Հանրապետական նշանակության ավտոճանապարհների տարբեր հատվածների հիմնանորոգում։ Իրականացված աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է 2.25 միլիարդ դրամ։ Տեղական մարզային նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգում աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է 1.15 միլիարդ դրամ։ 2021 թվականին Լոռու մարզում նախատեսվում է իրականացնել 9.9 միլիարդ դրամի աշխատանքներ, որից 4.7 միլիարդ դրամը պետական բյուջեի ֆինանսավորմամբ, 5.2 միլիարդ դրամը ասիական զարգացման եւ եվրոպական ներդրումային բանկերի ֆինանսավորմամբ ու պետական համաֆինանսավորմամբ։ Նշված միջոցներով նախատեսվում է հիմնանորոգել կամ վերանորոգել 87.2 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածներ, ինչպես նաեւ սուբվենցիոն ծրագրերի ներկայացված հայտերով նախատեսվում է վերանորոգել ներհամայնքային ճանապարհներ, որոնց երկարությունը կճշտվի նախագծանախահաշվարկային փաստաթղթեր կազմելուց հետո։
Արդյունաբերություն։ Մարզում արդյունաբերության զարգացման առաջատար ճյուղեր են համարվում հանքարդյունաբերություն, մշակվող արդյունաբերություն, հագուստի արտադրություն, էլեկտրական սարքերի արտադրություն, խմիչքների, սննդամթերքի, քիմիական նյութերի, մեքենաների եւ սարքավորումների արտադրություն։ Իրանական ներդրումների արդյունքում 2018 թվականին Վանաձորում գործարկվեց Ռադսանեվաշամիր գրուպ գազաբալոնների եւ կարբոնի գործարանը եւ սույն թվականի օգոստոսից մեկնարկեց իր աշխատանքները։ 2018 թվականին գործարանում ներդրումների ծավալը կազմել է 3 միլիարդ դրամ։ 2018 թվականին գործարանում ներդրումների ծավալը կազմել է 3 միլիարդ դրամ, 2019 թվականի առաջին կիսամյակում այն կազմել է 3.1 միլիարդ դրամ։ Գործարանը արդեն իսկ ստացել է իր առաջին խոշոր պատվերը շուրջ 400 տնային օգտագործման գազաբալոններ, որից 250-ը արդեն պատրաստ են։ Ջրամատակարարում եւ ջրահեռացում 2018-ից 2020 թվականներին կառուցվել են ջրագծեր, կոյուղագծեր, տեղադրվել են դիտահորեր, կատարվել են ջրաչափերի փոխարինման եւ տեղադրման աշխատանքներ։ Այս տարի մեկնարկել է Վանաձորի որոշ թաղամասերի եւ հարակից մի շարք համայնքների շուրջօրյա ջրամատակարարման ապահովման ծրագիրը։ 24-ժամյա գրաֆիկով խմելու ջուրը շուտով կհասնի Վանաձորի բազում, դիմաց թաղամասերի եւ հարակից տարածքների ու Լեռնապատ համայնքի 5000-ից ավել բնակչի։ Մարզում ընդհանուր աշխատանքների իրականացման համար կներդրվի 6 միլիոն 963,000 եվրո կառավարության, KfW բանկի եւ Եվրոպական միության կողմից։ Համայնքային ենթակառուցվածքների ծրագիրը համակարգում է տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Գյուղատնտեսություն եւ բնապահպանություն։ Գյուղատնտեսական նշանակության մշակովի ցանքատարածությունները Լոռու մարզում 2018-ից 2020 թվականներին շնորհիվ պետական աջակցության եւ միջազգային կառույցների կողմից իրականացված ծրագրերի ավելացել են 530 հեկտարով։ Համայնքներում պետական միջոցների եւ դոնոր կազմակերպությունների ֆինանսական աջակցությամբ հիմնվել են ինտենսիվ այգիներ, կառուցվել են խելացի անասնագոմեր, հիմնվել են ջերմոցային տնտեսություններ, տեղադրվել են հակակարգտային կայաններ, համայնքները ձեռք են բերել մեծ թվով գյուղտեխնիկա եւ գյուղգործիքներ, կառուցվել են սպանդանոցներ, հիմնվել սառնարանային տնտեսություններ։ Հատկապես վերջին 1 տարվա ընթացքում մեծ թափ է առել անտարբերականգնման գործընթացը։ Լոռու մարզի տարբեր տարածաշրջաններում կազմակերպվել եւ լավագույնս իրականացվել են ծառատնկման աշխատանքներ, այդ թվում Հայաստանի Հանրապետության վարչապետի 10 միլիոն ծառ նախաձեռնության շրջանակներում։ Կրթություն։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզային ենթակայության հանրակրթական ուսումնական հաստատությունների 2018-2020 թվականների բյուջեների վերաբաշխման արդյունքում մարզի մի շարք դպրոցներում իրականացվել են վերանորոգման տարաբնույթ աշխատանքներ շուրջ 100 դպրոցներում։ Լոռու մարզի 118 դպրոցներում ներդրվել են Արմատ ինժեներական լաբորատորիաներ, ընդհանուր մարզում գործում է Արմատ 140 ինժեներական լաբորատորիա։ Ապահով դպրոց ծրագրի շրջանակներում նախատեսվող փոքր թվակազմով մինչև 100 աշակերտներով համալրված հանրակրթական դպրոցների մոդուլային շենքերի կառուցման 2019 թվականի ծրագրում Լոռու մարզից ընտրվել են Հագվու եւ Մեդովկայի դպրոցները։ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի կողմից իրականացվող դպրոցական ճաշարան միկրոծրագրի շրջանակներում վերանորոգվել են Լեռնապատի, Վահագնիի, Օձունի թիվ 1 միջնակարգ դպրոցների ճաշարանները, սարքավորումներ են ստացել 20 դպրոց։ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի հետ համատեղ կատարվել են արևային էներգիայի կայանների տեղադրման աշխատանքներ 16 դպրոցներում։ 2020 թվականին շահագործման են հանձնվել 3 դպրոցներ, ջերմոցների հիմնման նախագծային աշխատանքներ են կատարվել 5 դպրոցներում։ Կորոնավիրուսային հիվանդության տարածումը կանխարգելելու եւ ուսումնական գործընթացի շարունակականությունն ապահովելու նպատակով 2020 թվականին ուսումնական գործընթացը կազմակերպվել է հեռավար եղանակով։ Տեխնիկական աջակցության կարիք ունեցող երեխաներին տրամադրվել են պլանշետներ, սմարթֆոններ։ Առողջապահություն։ Զգալիորեն ավելացել է վճարովի ծառայությունների թիվը։ Ավարտվել է Ստեփանավանի բժշկական կենտրոն ՓԲ-ի պոլիկլինիկական մասնաշենքի հիմնանորոգման աշխատանքները։ Վանաձորի բժշկական կենտրոն ՓԲ-ի նորակառույց շենքը եւ մանկաբարձակ գինեկոլոգիական բաժանմունքի շենքը հանձնվել են շահագործման, հագեցած ժամանակակից բժշկական սարքավորումներով եւ գույքով։ Մարզի մի շարք համայնքների բուժ հաստատություններում պետական եւ բուժ հիմնարկների միջոցներով, ինչպես նաեւ միջազգային կառույցների աջակցությամբ իրականացվել են վերանորոգման եւ գույքով ու բուժ պարագաներով համալրման աշխատանքներ։ Վանաձորի բժշկական կենտրոնում 2019 թվականի հուլիսի 22-ից բացվել է նոր ժամանակակից սարքավորումներով հագեցած ինվազիվ կարդիոլոգիայի, միջամտային սրտաբանության եւ միջամտային ճառագայթաբանության բաժանմունք։ Վանաձորի բժշկական կենտրոնի պարտքը ամբողջությամբ մարվել է ճիշտ ղեկավարման եւ տնտեսվարման, ինչպես նաեւ դրամաշրջանառությունը սպիտակ դրամարկղով իրականացնելու միջոցով։ Այս փաստը ապացուցում է, որ ավելացել են մատուցվող ծառայությունների ծավալները եւ որակը, մեծացել է ազգաբնակչության վստահությունը։ Առողջապահության նախարարության հետ համագործակցությամբ
աջակցության շրջանակներում եւ երիտասարդ բժիշկների հետ տարվող աշխատանքների արդյունքում մարզի առողջապահական ընկերությունները համալրվել են բժիշկ մասնագետներով։ Երկրում կորոնավիրուսի համավարակով պայմանավորված Լոռու մարզում գործող 3 հիվանդանոցներ վերապրոֆիլավորվել են որպես COVID-19 կորոնավիրուսային վարակի բուժման հիվանդանոցներ։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցը 40 մահճակալ հզորությամբ, Սպիտակի բժշկական կենտրոնը 100 մահճակալ հզորությամբ եւ Վանաձորի բժշկական կենտրոնը 40 մահճակալ հզորությամբ։ Դրամաշնորհային ծրագրի շրջանակներում Լոռու մարզում իրականացվում է կրծքագեղձի մամոգրաֆիկ սկրինինգային հետազոտություններ կանանց 50-ից 69 տարեքային խմբում։ Շուրջ 6 ամիս է շարժական մամոգրաֆը Լոռու մարզում է։ Արտաքին կապեր եւ զբոսաշրջություն։ Զբոսաշրջության ոլորտը մարզի զարգացման ռազմավարության ուղղություններից է։ Որպեսզի Լոռին դառնա ել ավելի գրավիչ եւ հյուրընկալ զբոսաշրջիկների ու տեղացիների համար, կառավարության Լոռու մարզպետարանի աջակցությամբ մասնավոր ներդրումների շնորհիվ իրականացվում են բազմաթիվ ծրագրեր՝ էկոտուրիզմ, գյուղական տուրիզմ, գաստրոտուրիզմ, էքստրեմալ տուրիզմ, ենթակառուցվածքների զարգացում եւ այլ ուղղություններ։ Մասնավորապես, այս տարի Գյուլագարակ խոշորացված համայնքի Գարգար բնակավայրում եւ Արչահովիտ համայնքում մասնավոր ներդրումների ծավալը կգերազանցի 20 միլիոն դրամը։ Երկու համայնքներում նախատեսվում է կառուցել հանգստի գոտի, հյուրանոցային համալիր, քոթեջներ, ճոպանուղի եւ այլն։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ մարզպետարանի աջակցությամբ։ Արտաքին կապերի եւ միջազգային համագործակցության շրջանակներում 2018-ից 2020 թվականներին իրականացվել են բազմաբնույթ ծրագրեր, որոնք զգալի ներդրում են ունեցել մարզի զարգացման գործընթացում։ Այսպիսով, արդյունավետ համագործակցություն է իրականացվել բազմաթիվ միջազգային կառույցների հետ։ Համավարակը, ապա նաև Արցախի եւ Հայաստանի ժողովուրդների դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմը ծանր փորձություններ էին։ Համավարակի պայմաններում կառավարության կողմից մշակված սոցիալական աջակցության ծրագրերը ուղղված տնտեսվարողներին եւ քաղաքացիներին զգալիորեն մեղմեցին հնարավոր ծանր հետևանքները։ Չափազանց մեծ ջանքերի գնով, այնուամենայնիվ, հնարավոր եղավ հաղթահարել ճգնաժամային իրավիճակը։ Համավարակի դեմ պայքարում բուժաշխատողների կողքին առաջամարտիկ էին բոլորը։ Հայ ժողովրդին պատուհասած պատերազմը կիսատ թողեց կառավարության որդեգրած զարգացման անշեղ ուղին։ Պետական ողջ ռեսուրսները եւ համայն հայության ֆինանսական ու հոգեբանական աջակցությունը հանուն հայրենիքի էր ու հանուն սահմանը այրան գնով պաշտպանող զինվորի։ Կառավարության մշակած պետական աջակցության տարատեսակ ծրագրերը, ինչպես Հայաստանի Հանրապետությունում ապաստանած արցախցիների, այնպես էլ պատերազմի ընթացքում զոհված ու հաշմանդամություն ձեռք բերած անձանց համար նպատակ ունեին հնարավորինս մեղմելու անդառնալի հետևանքները։ Զինվորն ու կամավորը սահմանին էին, իսկ թիկունքը ամուր էին պահվում Հայաստանաբնակ ու Սփյուռքում ապրող հազարավոր նվիրյալներ։ Հայ ժողովուրդը մեկ բռունցք էր դարձել, ինչպես հաղթանակները, այնպես էլ պարտությունները հավերժ չեն։ Հայաստանը կրկին կվերագտնի իրեն, իսկ դրա համար կարևոր է հայ ժողովրդի միասնականությունը, յուրաքանչյուր հայորդու նվիրումը։ Ուզում եմ կրկին ընդգծել իմ համոզմունքը, որ Հայաստանում այո ապագա կա, որ Հայաստանում այո կա ապագա։